Կուզես տիրել։ Կուզես օրմը տիրել աշխարի վրա։ Կրնաս, պայմանավ, որ թույլ չտաս, որ այսօր աշխար տիրե քու վրատ։ Կուզես օրմը թակավորել երկինքի մեջ ու երկրի վրա։ Կրնաս, պայմանավ, որ այսօր թույլ չտաս, որ երկրավորը թակավորես սրտիդ մեջ։ Տերը իր երկրորդ գալուստին, երկինքն ու երկիրը արքայության պիտի վերածե, և զանունք պիտի հանձնե իր զավակներուն։